Արտընկերության հատուցում ծրագրի շրջանակներում Շիրակի մարզից շուրջ 200 ազատամարտիկ հնարավորություն է ստացել իր ամառային հանգիստն անցկացնել Սևծովի ափին, ժամանակավորապես մոռացության մատնելով առօրյա հոգսերը։ Ծրագիրն իրականացվում է արդեն երկրորդ տարին, այն փուլային տարբերակով է կյանքի կոչվում։ Յուրաքանչյուր փուլում հանգստի է մեկնում 45-ից 50 մարդ։ Հուսանագյուղի 14 ազատամարտիկ ընդգրկվել է հատուցում ծրագրում։ Այս 7-րդ հանգիստը, որ կազմակերպում է, դա ինչ որտեղ էլի իրենց օգնելու, իրանց տեղ տալու, միջամտելու հարցեր։ Պատկերացում եմ, ինչպես կարող եմ անցկացնել իմ հանգիստը։ Դե շատ ուչ գիտեմ, դեղ ինչեր են նախաձեռնում, երևի ինչ-որ կոլեկտիվ միջոցառումներ կլինեն, պատրաստ ենք մենք մասնակցելու բոլոր միջոցառումներին։ Ազատամարտիկների ընտրությունը կատարում են պատասխանատուները, նրանց անուն-ազգանունները արտընկերությունը ներկայացնում են հենց նրանք առանց խտրականության։ Բաժանմունքներից պահանջել ենք ներկայացնել ազատամարտիկներին, սոցիալապես ծայրահեղ ծանր ազատամարտիկներից ենք մենք սկսել, բայց նաև այստեղ համայնքապետերն են նաև նպաստել, ովքեր ինչքան կարողացել են։ Ըստ ազատամարտիկների նման նախաձեռնությունները ողջունելի են, քանզի Արցախյան հերոսամարտում իրենց ներդրումն ունեցած շատ ազատամարտիկներ այսօր ապրում են սոցիալապես անապահով պայմաններում, մեծ մասը գործազուրկ է չունի սեփական բնակարանը և իր ազատագրած հայրենիքում ոչ թե ապրում է արժանավայր, այլ գոյատևում է ծայրահեղ աղքատության ճիրաններում։ Բոլորս էլ գտնվում ենք սոցիալական ծանր վիճակում, հնարավոր չէ, որ բոլորը ունենան այն հնարավորությունները։ Այսօր մեր տղաների մեջ կան մարդիկ, որոնք չունեն հնարավորություն։ Լավ կլներ, որ մենք կարողանայինք ինքնուրույն գնալ և մեր երեխաները։ Ազատամարտիկները 7 օր կարող են չմտածել իրենց բաժին հասած դժվարին կենսակերպի մասին և վայելել Սևծովի արևը։ Արվում է ամեն ինչ, որ ազատամարտիկն իրեն գնահատված զգա, ասում է ազատամարտիկ Պետրոս Մարգարյանը։ Մեր անցած ճանապարհի գնահատականն է, որը բարեկորձության տեսքով արտընկերությունը կազմակերպում է մեզ, որ ազատամարտիկներից ոնց որ հիշում են ու հնարավորություն են տալիս հանգստանալու մեր անցած մարտական ուղու համար։ 20 տարվա ընթացքում մոռացության մատնված ազատամարտիկներին այս հնարավորության ընձեռումը մեծ արանքի յուրահատուկ դրսևորում է։ Այս ծրագրի իրականացման աջակցելու ցանկություն շատ բարերարներ են հայտնում, միայն թե 2012 թվականի համեմատությամբ այս տարի նվազել է նրանց թիվը։ Այս տարի մի քիչ պասիվ են բարերարները, աջակցողները, ոչինչ, ինձ թվում է դեռ նոր է սկսվել սեզոնը, գտնվեն մարդիկ, ովքեր մնացած տղաների համար նաև հոգ կտանեն։ Հատուցում ծրագրի շրջանակում հանգստի մեկնում են նաև ծնողազուրկ երեխաները, տարբեր դպրոցների լավագույն մանկավարժներն ու աշակերտները։ Նախատեսում է զոհվածների ընտանիքների անդամների հանգստի կազմակերպում ևս, միայն թե հովանավորների բացակայության պատճառով այն հետաձգվում է։ Հատուցում ծրագիրը Շիրակի մարզից բացի նախատեսում է իրականացնել նաև այլ մարզերում։ Մարգարիտ Ամինասյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։